Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկայի մետրում։ Այսօր իմ հյուրն է քաղաքական գործիչ Կարապետ Պողոսյանը։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան, շնորհակալություն։ Երեք օրվա առաջին կեսին գլխավոր շտաբը հայտարարությամբ հանդես եկավ, տպավորություն էր, որ իրավիճակը վերջնական, արդեն հանգուցալուծմանը շատ մոտ է, ժամերի հարց է, բայց ինչպես եւ այս ընդդիմության դեպքում սпасելի էր ընդդիմությունը կազմակերպեց հանրահավաք 5-6 ժամանոց, երկար ելույթներ ունեցան, ոսեցին տարբեր բաներից, բացի կոնկրետ գործողությունների, մի քիչ տպավորություն ունեք։ Բարև ձեզ, Կրկին, գիտեք, շատ հետաքրքիր հարց եք տվել, իրականում բոլորս էլ, ովքեր որ եղել ենք այս պայքարի մեջ, փորձում ենք ավելի այսպես արագ լուծումներ ակնկալել եւ արագ լուծումներով կտնել վերջնական հարցի լուծումը։ Ինձ թվում է ընդդիմությունը երեք համենայն դեպս փորձեց ինձ համոզել, որ ինքը շատ վճռական է եւ գնում է կոնկրետ գործողությունների, նաեւ ասացին, որ կա գործողությունների հստակ պլան, ինչ որ մի մասը պլանի այսպես կախնազերծվեց, ինչ որ մի մասից ճիշտ ասած ես տեղեկություններ չունեմ, բայց իրականում սա կոնե այն պրոցեսն է, որից հետո մենք ինստալում ենք ունենանք վերջնական հանգուցալուծում։ Ինչպիսին կլինի հանգուցալուծում այս պահին ես չեմ կարող միանշանակ ասել, բայց կոնե կունենանք հարցի որոշակի լուծում։ Իհարկե Գենշտաբի հայտարարությունը շատ կարևոր էր, անկեղծ ասած ես ինքս այդ հայտարարությանը սպասում եմ շատ ավելի շուտ, դեռևս պատերազմի օրերին, բայց ինձ թվում է արդեն մենք կունենանք վերջնական ինչ-որ կոնկրետ լուծումներ։ Դե բայց այդ լուծումը չի երաշխավորում, որ անդիմությունը կամ հարությունը, որը դժգոհ է Հայաստանում ստեղծված իրավիճակից, պատերազմի մանկապարտությունից հաղթանակ կտանի, որովհետև մենք տեսնում ենք, որ 4 ամիսը ընդդիմությունը պնդում է, որ ինչ-որ պլան ունեն, մենք հուսանք, որ դա գործողությունների պլանի մասին է խոսքը, բայց այդ պլանի իրագործում մենք չենք տեսնում։ Դե ցավոք սրտի մենք չունենք այն հստակ ինֆորմացիան, թե իրականում ինչը կատարվում նաև Հայաստանի սահմաններից դուրս, ինչը կատարվում նաև գերտերությունների մոտ, ինչպիսի դիրքորոշումներ կան։ Մի բան պարզ է, որ գործող իշխանությունը ինքը ուղագի փողոցով, չգիտեմ, քայլելով կամ ժողովրդի վստահությամբ չէ, որ եկել է իշխանության, ինքը եկել է կոնկրետ գործողություններ կատարելու, այսինքն կային պատվերատուներ, կային տերեր եւ որոնք բնականաբար մեծ պետություններ էին, մեծ շահեր էին, այստեղ մենք չունենք այն հստակ ինֆորմացիան իրականում ինչ է կատարվում, բայց իմ համար որոշակի հուսադրող է հենց բանակի դիրքորոշումը, Գենշտաբի դիրքորոշումը, ու մինչև այս պահը նրանց միասնական լինելը, այսինքն առաջի տպավորությունը իմ մոտ, որ կապիտուլյանտ երբ հրավիրեց միտինգների իր համակիրներին, դա ոչ թե այնքան, չգիտեմ, քաղաքացիական բախումներ հրահրելներ, որը իրականում նաև իմ կարծիքով իր համար շատ ընդունելի ու շատ այսպես երազած տարբերակեր, բարեբախտաբար դա չստացվեց, բայց մյուս մտավախությունը, որ ես Երևանից ունեի ու նաև ինքս էլ շատ արագ գործողությունների է ցանկանում, նաև որ բանակում չկնա շատ տարակարծություն, բայց մինչև այս պահը մենք տեսնում ենք, որ բանակում կա միասնականություն եւ այդ միասնականությունը ինձ թվում է կբերի կոնկրետ ակնկալիքներ։ Տեսեք, այսօր այնուհետև բանակում կան գլխավոր շտաբում կան գեներալներ, ովքեր երեքն են կարծեմ, չեն միացել հայտարարությունը, բայց հակառակ գործողություններ մենք չենք տեսել, չէ՞։ Այսինքն ավելի շատ գուցե շեզոկություն է, դրա համար միանշանակ չեմ կարող ասել, բայց ինձ թվում է այսօր մանավանդ որ նախատեսվում է 4-ից 6 կոնկրետ հազգային ժողովի խորհրդին իսկ կոնկրետ ռազմական դրության հանելու եւ այլն, այսինքն սա իմ համար գոնե իմ համար այն ժամանակն է, որը գուցե ընդդիմությունը որոշել է վերցնել Գենշտաբից հարցը քաղաքական ճանապարհով վերջնական լուծելու համար։ Հազգային ժողովը չէին եկել իշխանության ներկայացուցիչները, ինչպես հենց իրենք են ավարտում, սապարտների խմբակցություն չէր եկել ազգային ժողով։ Մյուս կողմից ընդդիմության ներկայացուցիչ Արտուր Վանեցյանը հայտարարեց, որ գլխավոր շտաբը իր հայտարարությամբ պետք է սահմանափակվի, այսինքն այն ինչ որ պետք է անել արել է արդեն եւ մնացածը քաղաքական ուժերը պետք է անեն։ Դուք դեռևս ակնկալիքներ ունեք գլխավոր շտաբից եւ շատերս ակնկալիքներ ունեք, որ այդ հայտարարությունը ուղղակի հայտարարություն չէ լինի, որտեղ այդպես կուսակցություններն են բարվում, իրենք ռազմական գործիչներ են եւ պետք է շատ ավելի գործուն քայլերի գնան։
Մեր վերանդիմությունը ասում է, որ գլխավոր շտաբը այլևս անելիք չունի, ինչ ակնկալիք կարող ունենալ։ Միգուցե քաղաքական մասով հաջողվել է արդեն որոշակի պայմանավորվածությունների հասնել, ես դա չեմ կարող ասել, բայց եթե Արթուր Վանեցյանը շատ հստակ ասում է, որ այս կանով պետք է բավարարվենք եւ մնացած ընդդիմությունը պետք է անի, ինձ թվում է նաեւ շատ կարեւոր է, որպեսզի ինքը ընդդիմության գործողությունների մասին են հայտարարել, որպեսզի եւ իմ մոտ, եւ ձեր մոտ, եւ նաեւ ժողովրդի մոտ որոշակի այսպես տարակուսանքներ չառաջանար։ Բայց գուցե եւ դա Վանեցյանի կոնկրետ կարծիքներ, որ այսքանից հետո պետք չէ բանակին խառնել որոշակի գործողությունների եւ պետք է ընդդիմությունը կարողանա ինքը վստահություններ շնչի եւ ժողովրդին մոբիլիզացնելով իշխոր հաջողությունների հասնի, ես այս պայնտա չեմ կարող մեկնաբանել, ինձ թվում է ուղղակի պետք է եւս մի քանի ժամ սպասել, հասկանանք, տեսնենք ընդդիմության գործողությունների արդյունքում ինչի կհասնենք։ Մենք պատմության ընթացքում տեսել ենք տարբեր երկրների օրինակներ, երբ բանակը ռեալ վտանգ զգալով պետականության կորստի կարողանում է շատ արագ իշխանություն փոխել եւ կանգնեցնել այդ վատ պրոցեսը իրենց պետության համար, եւ առնվազն օրինակ Թուրքիայի մասով մենք ունեցել ենք 3 թե 4 ռազմական հեղաշրջման դեպք, նաեւ տարբեր այլ եվրոպական երկրներում են եղել, լատինական ամերիկայի երկրներում, որոնք հետո զարգացել են, երբ որ երկիրը կայուն ընթացքի մեջ եղել։ Հիմա մենք ինչ ենք վախենում այդ ռազմական հեղաշրջում բառը օգտագործելուց, ինչու է ընդդիմությունը նաեւ վախենում։ Բնականաբար ես չեմ կարող 17-ի փոխարեն պատասխանել, որովհետև ես ինքս չեմ հանդիսանում իրենց համակարգող, չգիտեմ, խորհրդի անդամ եւ այլն, այսինքն ես ընդամենը որպես ընդդիմադիր մարդ, որը 18 թվականից պայքարել է, որը դերևս 18 թվականին հասկացել է ինչ չարիք է կախված երկրի գլխում, ես ընդամենը նաեւ իմ քաղաքացիական պարտքն եմ համարում գտնվել ընդդիմության կողքին, գտնվել հրաբարակում իմ թիմի հետ, իմ ինժեների հետ, փորձել պայքարել եւ անհրաժեշտությունից բխող ցանկացած գործողություն, որը կարող է նպաստել ընդդիմության հաջողությանը իրականացնել։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ իմ մասնավոր կարծիքին, ես անկեղծ ասեմ, տվյալ դեպքում ես ռազմական հեղաշրջում բառից չեմ վախենում եւ նույնիսկ մտածում եմ, որ ճիշտ է, սա մի քիչ ուշացած էր, բայց նաեւ ինքը կարևոր հանգամանք հանդիսանալ, հաշվի առնելով նաեւ շատ հանգամանքներ, սկսած նրանից, որ այսօր մեր մոտ, չգիտեմ, հասարակական քաղաքական կյանքում Facebook-ն է կարևոր դեր կատարում, մանիպուլյացիան, սուդը եւ այլն, այսինքն այդ ձեր ասած ռազմական հեղաշրջումը կարող էր նաեւ ռազմական, այսպես կարգ ու կանոն հաստատելով մեր հասարակության մեջից դուրս հանել բոլոր այն արդարավոր երևույթները, որոնք մեզ բերեցին կանգնեցրեցին 18 թվի հեղաշրջմանը, բերեցին կանգնեցրեցին 20 թվականի քայլարակ կապիտուլյացիային, մեր հայրենիքի կորուստին, մեր երիտասարդ սերունդի կորուստին, այսինքն այս ամեն ինչը բուժելու համար գուցե հենց այդ կտրուկ գործողությունները բերեն այնպիսի մի իրավիճակի, որ մենք կարողանանք այսպես չագերտավոր ասած սանիտարական ինչ-որ մի հատ քիմ մակրում իրականացնենք երկրում եւ ամեն ինչ կարողանանք սկսենք նորից նոր էջից։ Ու ինձ թվում է բոլոր դեպքերում, էլ եմ ասում, սա իմ մասնավոր կարծիքն է, բայց քաղաքական մասը, այսինքն տվյալ դեպքում 17 կուսակցությունների ձևավորված 15-ը եւ ռազմական իշխանությունը, այս պահին հնարավորինս պետք է միասին համակարգված գործելով հասնեն հաջողության եւ հետագա արդեն գործողությունների պլանն էլ մշակվի հենց այդ համատեքստում։ Մենք եթե գնահատենք երկրում ստեղծված իրավիճակը, նաեւ բանակի եղինակությունը, մենք կարող ենք համաձայնել այն տեսակետների հետ, որ եթե գլխավոր շտաբը իրապես գնա գործուն քայլերի, ապա մեկ երկու ժամվա ընթացքում ուղղակի շրջափակելով կառավարական շենքերը կարող է ազատվել Նիկոլ Փաշինյանից։ Ֆիզիկապես ազատման մասին չէ։ Միանշանակ դա հնարավոր է, ես ձեզ ավելին ասեմ, եթե ինչ-որտեղ հասարակության մեջ կա տարակուսանք, չգիտեմ, տարբեր թևերի այսպես մասնատված վիճակ, սև, սպիտակ եւ այլն, ու եթե կան հասարակության մեջ բնականաբար կան մարդիկ, որոնք կարող այս տեխնազույի նկատմամբ ունենան համակրանք, մյուս տեխնազույի նկատմամբ չունենան այդ համակրանքը, բայց բանակը դա մեր պետության, մեր ազգին հիմնական հենասյուներից մեկն է, չէ՞, որովհետև մենք ոնե տարիներ շարունակ միշտ փորձել ենք ամեն ինչ կառուցել բանակ, ընտանիք, եկեղեցի այդ երասյուների վրա, եւ բանակը այն հիմնական սյուներից մեկն է, որը միանշանակ կարող է վստահություն ներշնչել բոլորի նկատմամբ։ Տեսեք,
այսօր երբ ես ճանապարհներին խցանում եմ, ստիպված եմ մեքենան կանգնեցրեցի, տաքսիով եկա, տաքսու վարորդի հետ երբ փորձեցին զրուցել, հասկանալ նաև իր դիտարկումը որպես հասարակ քաղաքացու, ինքը 18 թվականին եղել էր Նիկոլի կողքին, ինքը ընտրել էր կապիտուլյանտին, ինքը միջևերջ փորձել էր փայփայել, հասկանալ թե իր ընդրությունը արդյոք ճիշտ էր եւ սխալ եւ բնականաբար այսօր մարդիկ բոլորն էլ ծգտում են իրենց սխալները այնքան էլ չընդունել, փորձել արտարացնել, իր հետ զրուցիցս հասկացա մի բան, որ բանակի դեպքում նույնիսկ այն մոլի, այսպես ասած, նիկոլականները, իրանք նույնիսկ նրանք արդեն շատ համակերպված եւ շատ կառուցողական ձևով միանշանակ իրանք կլինեն բանակի կողքին։ Ես դրանում ունեմ որ արդեն որոշակի վստահություն։ Այսինքն բանակային հեղինակություն վայելող կառույցն է, որը իսկապես կարող է այս ամեն ինչը շտկել։ Ես ձեզ ավելին ասեմ, նաև ձեր ասած ռազմական հեղաշրջման դեպքում, նորից եմ կրկնում, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է, բայց մենք կարողանանք նաև լուծել մի շատ կարևոր հարց, մենք նորից կարողանանք բանակի զինվորականի սպայի դերը եւ ազդեցությունը մեր հասարակությունում բարձրացնել, որը երկու տարի շարունակ անընդհատ եւ ուղագի եւ անուղագի միջոցներով փորձվել էր այսպես ստորացվել, ու առհնար հասարակ մեր երկու ցանկացած արժեք ցավոք իջեցվել էր ամենացածր մագարտակի վրա, այդ թվում նաև սպայի դիրքը դերը հասարակության մեջ, ինձ թվում է, որ այդ գործողությունների արդյունքում, որը միանշանակ կբերի շատ ավելի լավ վիճակի, քան այսօր մենք ունենք, մենք միաժամանակ նաև բանակի դերը եւ ազդեցությունը մեր հասարակությունում էլ ավելի կբարձրացնենք։ Պարոն Պողոսյան, տեսեք, մենք Երևանից ունենք այլ իրավիճակ, նաև քննարկումներ են այլ, արդեն հասկանալով, մարդիկ շատերը հասկանալով, որ բանակը արել ենք այն, որը շատ մեծ, այսպես ավանսով վստահություն է տվել ժողովրդին, ընդդիմությանը, որը ներկայացնում է Փաշինյանի դեմ հանդես եկող հասարակության լայն շերտերին։ Եվ այս քննարկումները հիմա այսպիսին են, ասում են, որ եթե Փաշինյանի ընդդիմախոսները 17 կուսակցություններն են կամ մնացածներն են խորհրդարանական, արտախորհրդարանական, եթե չկարողանան բանակի ընձեռած այս շանսը օգտագործել եւ առանց ցնցումների հեռացնել Փաշինյանին, ապա պետք է իրենք եւս մտածեն քաղաքականությունից դուրս գալու մասին, քանի որ չկարողացան իրենց առաջադրված խնդիրը, եթե չկարողանան այդ խնդիրը կատարել։ Դուք ինչ կարծիք ունեք այս մասին։ Միանշանակ սա շատ կարևոր ազդագիր երկում իրականում, այսպես համանդրական կարգը նորից հաստատելու եւ երկում խարխարված այդ բոլոր հիմնակարեր նորից շտկելու եւ առաջ գնալու համար։ Գիտեք, ես այս պայն դերևս այդքան էլ հորետես չեմ եւ չեմ մտածում, որ ընդդիմությունը գուցե չկարողանա։ Ինձ թվում է, երևի ինչ որ քաղաքական գուցե կոնսուլտացիաներ կա, իմ կարծիքով նաեւ շատերի համար, հենց նույն ընդդիմության համար գուցե նաեւ անսպասելի էր Գենշտաբի, գլխավոր շտաբի պետի հայտարարությունը եւ գուցե խախտեց նաեւ ընդդիմության պլանները եւ նոր, չգիտեմ, պլաններ կամ նոր վերադասավորումներ կնում, դրա արդյունքում է, որ դեռևս մեր երկիրը, այսպես ավերածության հասցրած խեղ կատակը շարունակում է պաշտոնավարել, բայց իրականում ես դեռևս հավատում եմ, որ մենք կկարողանանք, այսինքն ընդդիմությունը կկարողանա հասնել հաջողությունների։ Բոլոր դեպքերում նաև ինձ ներշնչում են վստահությունը, որ ռազմական գործիչներն են մտել պայքարի մեջ, այսինքն բանակը իրացնում է համանդրական իր ամենակարևոր ֆունկցիաներից մեկը եւ անհաջողությունը ես ճիշտ ասած փորձում եմ գոնե իմ համար բացառել, բայց եթե ձեր ասած տարբերակը եղավ, իրականում արդեն բոլորը երկրում եւ ընդդիմությունը եւ ոչ ընդդիմադիրները կամ ոչ քաղաքական մարդիկ, այսինքն այս դեպքերից հետո արդեն յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինքը պետք է նաեւ վերանայի իր հետագա ապրելակերպը, իր գործողությունները, որովհետև սա իսկապես մեր համար, բոլորիս համար շատ մեծ շանս է նորից ամեն ինչ հետ բերելու եւ ամեն ինչ կարգավորելու։ Շնորհակալ եմ, պարոն Պողոսյան, ժամանակ տրամադրելու համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ զրուցում եք քաղաքական գործիչ Կարապետ Պողոսյանը, ցտեսություն կամ միտք։